Arnelov, այսօր Հայաստանի Արցախի եւ ընդհանրապես ամբողջ հայ աշխարհի օրհասական վիճակը որոշել էինք կոչով դիմել մեր հասարակությանը այս անգամ ոչ միայն հադրուցից, հարվածից, հաշաթավից եւ մնացած շրջաններից տեղահանվածներին այլ ամբողջ հայությանը, հայ հասարակությանը, որպեսզի դուրս գան իրենց շահերը պաշտպանելու։ Ցավոք սրտի ինքներդ տեսնում եք, որ մեր կոչին արձականքողները շատ քիչ են եւ այստեղից հետևում է, որ ժողովուրդը ինքը իր վիճակով չի հետաք։ Նոր մեր ընկերներից մեկը մոտեցավ, ասում է, «Այսօր ում եք քրֆելու»։ Մենք ցանկություն չունենք որևէ մեկին քրֆելու, ցանկություն չունենք որևէ մեկին քննադատելու, մենք ընդամենը ուզում ենք կոչ անել ժողովրդին, բացատրել, հասկացնել, որ վիճակը վատ է։ Վիճակը այնքան վատ է, որ համարյա մոտենում է անելանելին։ Այդ պատճառով մենք փորձել ենք կոչ անել ժողովրդին դուրս գալ իր, մենք կոչ անենք, որ դուրս գան իր շահերը պաշտպանեն։ Ոչ մեկը մեր ժողովրդի շահը չի պաշտպանելու, բացի իրենից։ Մենք քաղաքական գործիչներ չենք, քաղաքագետներ չենք, մենք Հայաստանի քաղաքացիներ ենք, որոնք ունենք ձայն եւ այդ ձայնը ուզում ենք բարձրացնել ու պաշտպանություն մեր ժողովրդի, մեր ժողովրդի շահերի։ Ասում եք դուք ոչ մեկի չեք քննադատում, բայց այս վիճակի մեղավոր գտնում եք ինչ-որ մեկը։ Մեղավոր, հիմնական վիճակի մեղավոր, հենց խոսքս այդ է, այդտեղ էի ուզում բերել, հիմնական ժողովուրդը, մեր ժողովրդի իներգությունը, մեր ժողովուրդը, որ արդեն այս վիճակը կարելի է գնահատել որպես դանակը ոսկորին դեմ ընկած, բայց այս պահին էլ ժողովուրդը որևէ քայլ չի անում իր վիճակը փոխելու համար։ Ինչ քայլեր եք սպասում։ Քայլը հստակ, քայլը այս իշխանությունը